գնացի կատկի ես խնդրում եմ միանում եք ասացեք մեր հաստատուր Գավոր Քաղուկի բոլորս եք միանում նրա հասակներին Համուշյար չունեք ճա չունեք հագիստ ունդակա ես դես մոլորվել ցիկս դեղից գլորել հագիտ հաս ու առաշուն հետալ դուշել խաս հոնքերդ կամար կամար
Մասնակիցներ շարունակենք երեկոն, ես խնդրում եմ բոլորի ուշադրությունը դեպի այս գեղեցիկ նկարը, չենք տեսնում, օրինակ ես կասեի, ժպիտներ, որ երբեք իրենց թարմությունը չեն գործնի, ժպիտներ, որ միանգամայն դրական լիցքեր են հաղորդում, եւ այս հրաշալի գլուխգործոցը հատուկ Հոլիվուդից ժամանած մեր օպերատորական կազմի կողմից սիրով նվիրված եւ հասցեագրված է հարսնացուին։ Շնորհավորում եմ։ Թող այս գեղեցիկ ժպիտը երբեք չպակասի ձեր դեմքից, մասնակիցներ շարունակենք երեկոն, կյանքը նման է մի դաշտամորի ստեղնաշարի, երբեմն մենք նվագում ենք սպիտակ ստեղնաշարով, երբեմն սև։ Ասացիս իմաստը նրանում է, որ երբեմն ուրախությունն ու տխրությունը միաձուլվում են։ Եվ ցավոք այսօր այս հրաշալի երեկոյին չի մասնակցում մեր սիրելի փեսայի հայրը, պարոն Հարությունը, նա վաղաժամ հեռացել է այս կյանքից։
ես խոսում եմ մի մարդու մասին, ով ոշտված էր մարդկային մեծ արժեքներով եւ հարգանք եւ պատիվ էր վայելում իր շրջապատող յուրաքանչյուրի կողմից։ Ուստի այս պահին առաջարկում եմ բոլորս միասին հարգանքի տուրք մատուցենք, մեկ րոպե լրությամբ հարգենք պարոն Հարությունի վաղ հիշատակը։ Ես խնդրում եմ հոտակայս ամբողջ դահլիճով, մեկ րոպե լրությամբ։ Շնորհակալություն, ես վստահ եմ, որ պարոն Հարությունի հոգին երկնքից հետևում է այս գեղեցիկ առողակարգին և ասում ինձ բացակա չդնեք, Աստված լուսավորեր հոգին։ Հարգելի մասնակիցներ, եթե այս պահին ըմբռնումով նայենք իրականության, ապա կտեսնենք մեր հարգարժան ծնողները իրենց տարիների փափակը այսօր տեսնում են իրականություն։ Հանուն այսօրվա, հանուն այս պահի, կյանքում արժե ապրել և արել։ Գեղեցիկ է այն, ինչը արված է իր ուստ կյանքը գեղեցիկ դարձնելու համար։ Եվ այս հրաշալի երեկոյի վարգրավականները մեր նորավասակներն են։ Ես եւս մեկ անգամ ամբողջ դահլիճի անունից ասում եմ աշխարհի դրույթին շնորհավորում եմ։ Հարգելներս, լսենք գավաթները եւ խմենք այն մարդկանց գերացը, ովքեր տարիներ շարունակ հայեցի դասերակցություն են սերմանել իրենց ծավակներին եւ ահա այսօր հասել են այս հրաշալի եւ բարձրի օրը։ Հարգարժան ծնողներ, ձեզ միացնող կամուրջի հանդիսացել նորավասակների մեծերը։ Արդյունքում երկու գերազանց բարեկամներ ու գերդաստաններ միացել են այսօր եւ խնդրությամբ նշում են այս հրաշալի երեկոն։ Եվ ես հոգևոր ծնողների կողմից որպես լիազորված անձ ձեզ ասում եմ շնորհակալություն, որ դուք կաք։ Շնորհակալություն, որ սատար եք անում կյանքի ամենադժվար պահերին։ Եվ այս պահին դահլիճի ճերմ ու բարձր ծափերով ուղղակի բարի սուրբ իմաստով շնորհավորում եմ ձեզ։ Եվ այս ծափերը խորհրդանշում են, որ դահլիճում շատ եւ շատ են երախտիկի եւ շնորհավորանքի խոսքերը։ Սիրելիներս, այս պահին մոտենանք, ողջագրվենք ծնողներին եւ ասենք մեր շնորհավորանքի խոսքեր նրանց։ Հաջորդ երաժշտական ուղերձը սիրով նվիրում եւ հաստիագրում եմ ծնողներին։ Родители мои, за самые близкие и родные,
Thank you.
Ընտրության հարցում ուղղակի իդեալական որոշում են կայացրել։
Այս պահին առաջարկում եմ լսնենք գավաթին եւ խմենք մի հայորդու գինաց, ով հավատարիմ է եղել հայկական առաքինական եկեղեցու 7 խորհուրդներին եւ այսօր մասնակցում է 7 խորհուրդներից մեկին՝ պսակադրությանը։ Մենք Զորեղ Խաչով, ով տերով իր սարիների թագնո պսակը եւ մասնակիցներով նրանց սուրբ երդմանը տերև եւ վնասանդեր։ Կարոջակ, ես ցանկանում եմ, որ այս բարեկամությունն ի հաստատում եւ հարատեւի միջոր ձերություն Խաչը զորավոր լինի։ Եվ ես պային հաջորդ երաժշտական ուղերձը նվիրված է Թաղուլին և Թաղուտիկ տրոշը, իսկ մենք կարդի համաձայն մոտերև եչ կհավենք նա։ Thank you.
հեռանում
Adevărat,
Thank you.
Այս պահին պատվավոր հյուրերից Անդրանիկը այս հրաշալի կատարումը նվիրում է զինվորներին, կամավորներին, մեր հայոց բանակին։ Yeah.
կոծենու մաչեք, ծտրատերը չի պատում, բահում է իր վեք, կրի երեղը ուրակ, կոծենու մաչեք, ծտրատերը չի պատում, բահում է իր վեք. Ինչ հարսանիք առանց համապատասխան գերեցինք նվերների։ Այս պահին նորապսակ զուրգի ծանկություն էր, որ նվերների առողակարդը զուգորդվի հանգիստ դասական երաշտության։ Այս պահին ովքեր ունեն նվերներ կարող են գա ողջագրվել նրավստակ զույքի և հանձնել իրենց թալիսուան նվերները, մի շատ հանգիստ գերեցիկ կատարման ներքո։ Ազդարանում եմ նվերների առողակարդը։ Հավստերը մեր գեղանի, պետք է պարել, մի չեքնախ պարել, ուվերը կրչվում է
սրանի պարա այս հրաշալի ռեստորանի համարի լու։
լավ գեղեցի շրջակ կազմեն։ Դեր շրջակ կազմեն հասը Սեմանի պարին եք նախապատրաստում ձեր ձերքի։ Բոլորս միասին օպերատորներին խնդրեք հնարավորություն ընձեռնեք, հա՞, այդ շրջակ կազմելու։ Բոլորս միասին գեղեցիկ շրջանը նախապատրաստում ենք Սեմանի պարին։ Ես քաղաքի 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 քաղ